2016 թվականի դեկտեմբեր ամսվա 4-րդ օրն է, միանգամից մտածեցի, որ մի գուցե արդեն 2016 թվականն է, բայց չի հասկացա, որ 2015 թվականն է, դեռ 16-ը մոտ է։ Վերջի ամիսն է, բայց դեռ օրեր կան։ Վերջի աշխատանքային օրն է նաև այսօր, բարի աշխատանքային օր, եւ թե ուրբաթեք բոլորիդ մաղթում հարգելի հաստատ տողներ, եւ ասում բարի լույս։ Այո, բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր առավոտը հենց սկսել են բաց սենյակի հետ, ասում ենք բարի լույս եւ շնորհակալություն ենք հայտնում ընդրության համար։ Տաթուլ ջան, քեզ սելֆի ամուլ համարում ես։ Ոչ։ Դու քեզ։ Չէ, իսկապես չէ։ Իրոք։ Իսկ։ Այո, լուրջ։ Այո։ Ես ուզում եմ, ոչ թե ես ուզում եմ, այլ մենք ուզում ենք, որ այսօր խոսենք սելֆիի մասին, ու դրա համար պետք է ողջունենք բոլոր նրանց, ովքեր ահավոր սիրում են այս երևույթ, այս նոր տրենդը, որը միանգամից ներխուժում է բոլորի կյանք։ Ոգեբույժները, ամերիկյան ասոցիացիայի գիտնականները եկել են այն եզրակացության, որ ինքնալուսանկարներով տարվելը նույն ինքը սելֆին հոգեկան խանգարում է, ես կարծում եմ, Թաթուլ։ Հոգեկան խանգարում չէ, բայց եթե հատկապես շատ են տեղադրում համացանցերում, ինձ թվում է դա պարզապես այսպես ինքնահաստատվելու կամ տեսեք-տեսեքի այսպես մի երևույթ է, չգիտեմ, դա հետո կարող է դայմ դառնալ քրոնիկ, բայց այս պահին չեմ կարող ասել, որ դա ինչ-որ հոգեկան շեղում է կամ պարզապես դա նույնն է, ոնց որ ասես, օրինակ մարդիկ սիրում են նկարել, օրինակ բնությունը, ասես դա հիվանդություն է, որ նրանք ամեն օր սիրում են նկարել բնություն, բայց արդեն ինքն իր եսը նկարելը դա մի տեսակ ոված չի, բայց կարելի ասել նաև ցուցամոլություն, հա, այսպես ցույց տալու, տեսեք, ես այսօր այս կերա, ես այսօր այստեղ եմ, այնպես որերից խոսենք, այնպես որ հարգելի բարեկամներ, ինչ են ասում, այս որպես օբյեկտիվ կոմպլեքս է, այն ավելի շատ արտացոլվում եւ անցանկալի մտք է ուղեկցող գործուն գործողություններ, ցանկություն նկարելու ինքնին տեղադրելու նկարները սոցիալական ցանցերում սեփական անձի նկատմամբ հարգանքի եւ շփման բաց լրացնելու համար է։ Սա գիտնականների հարգելի բարեկամներ կողնորոշում է, ես թվում է ես այնքան էլ հերո չէի գնացել իմ ասացից եւ քիչ թե շատ համակնում եմ դրա հետ, գիտեմ այսպես խառնվեցի եւ ձեռքից ընկավ, հարգելի ստատողներ, բայց ոչինչ, հեսա կվերցնեմ։ Առանձնացնում են խանգարման 3 դեպքեր, հարգելի բարեկամներ, եւ այս մակարդակները հիմա կասեմ, թե որոնք են։ Էպիզոդիկ սելֆիտ, ինքն իրեն նկարում է օրական ամենակիչ 3 անգամ, չտեղադրելով դրանք սոցիալական ցանցերում։ Այսինքն, եթե չես տեղադրում, ուրեմն էպիզոդիկ սելֆիկի զովես։ Եվ քրոնիկ սելֆիտի հարգելի բարեկամներ, դա նրանք են, ովքեր ամբողջ օրը նկարվում են եւ ամենակիչը գոնե մոտավորապես 6 նկար են տեղադրում համացանցում, դա արդեն դառնում է քրոնիկ, այսպես սելֆիա հիվանդություն, սելֆիլախտ, իսկ այս որնալ արդեն ինձ թվում է մի քիչ կտրում է իրական կյանքից եւ տեղավորում է վիրտուալ աշխարհ։ Պատկերացրա այդ մարդկանց համար, եւ մի օր հանկարծ 5 րոպեով կամ 10 րոպեով չկա այսպես տեսախցիկը, դա ոչինչ նույնիսկ, կարող են 5 նկարները, հեռախոսը չկա կամ առհասարակ օրինակ չկա ինչ-որ կապի միջոցներ, եւ դու պատկերացան նրանց դեպրեսիվ վիճակները կապված, այ տեսակ ինչպես եղավ, այն աստղը երկնքում էր եւ ես չհասցրեցի նկարվել նրա հետ, օ, այդ աստղը երբեք չի կրկնվի եւ ես ընկա դեպրեսիայի մեջ, խոր դեպրեսիա։ Սուր սելֆիտ կոչող տարբերակն էլ մակարդակն էլ հանդիպում այն դեպքում, երբ օրական 3 անգամ եք նկարվում, հարգելի բարեկամներ, եւ այդ բոլոր 3 նկարներն էլ ինչպես արդեն 6 անգամի դեպքում, 3 անգամի դեպքում եւս գտնվում են համացանցում, այսինքն երկու ստադիայից սկսած վտանգավելի է մեծանում, երբ որ երրորդ չէ, երրորդ նկարն է հայտնվում սոցիալական ցանցը։ Զսպեք ձեզ, երկուսով բավարարվի դեպի երրորդի մեջ։ Օրական։ Այո։ Այսինքն 24 ժամը մեկ պատկերացնեք, հարգելի բարեկամներ, բաժանեք 12-12, դա բաթ չի լինի, հա, ինչ ես կարծում։ Կարելի է, բայց դա արդեն ինդիվիդուալ է, այն ամեն մարդիկ կարող են իրենց տեսքով, այսպես չգիտեմ, իրենց տեսակով որոշել, թե նրանք ինչ են ուզում, եւ ասում են, որ դրա դեմ բուժում չկա, չէ՞։ Այդ դա չեն հայտնաբերել այդ բուժումը, բայց միգուցե ստեղծվի սելֆիտամիցին, որը կօգնի օրինակ բաժանել։ Օրական 3 անգամ կնելուց հետո։ Սիրելի բարեկամներ, ես ուզում եմ ողջունենք բոլոր նրանց, ովքեր այնուամենայնիվ անկախ բրիտանացի հոգեբույժները կխոսեն, ամերիկացի հոգեբույժները, թե չինացի, նրանք միևնույնն է լուսանկարվելու են եւ ինքնան լուսանկարվելու են։ Հաջորդ երաշտական կատարումը հնչում է ձեզ համար, կարևորը լայն ժպտալով լուսանկարվեք, ամեն ինչ լավ է լինելու, մի հավատացեք հոգեբույժներին։
Մենք շարունակում ենք ողջունել բոլոր նրանց, ովքեր մեզ հետ են շարունակում իրենց առավոտն անցկացնել, ողջունում բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են online հարթակից 3w.fortuna.tv.am, YouTube-ի մեջ դիտում Fortuna 1 TV, բոլոր սոցիալական ցանցերում, բացի selfie արված նկարներից, նաև հաղորդումները կարող եք դիտել հարգելի հեռուստատեսներ, մենք շարունակում ենք խոսել հենց selfie-ի մասին, եւ որոշ մարդիկ համարում են, որ selfie-ն ինքնասիրահարվածության նշան է։ Դին տարածքում էլ կա այդպիսի մարդ, որ այդպես է կարծում, բայց ինչ որ մի ժամանակ ժամանակի անիմաստ պատնում, դա չի կարելի համարել, որովհետև այն դարձել է իսկապես համացանցի եւ առհասարակ մարդկության նոր տրենդը։ Եվ Ալեքսանդր Ռուգովի խոսքով իսկապես նրան հետաքրքրում է սելֆին ոչ թե նրա համար, որ նա ինքնասիրահարված է թաթուլ, այլ դա ինքնարտահայտվելու միջոց է։ Այսինքն նա ասել է, որ տեսանկյունից ես նայում այս սելֆի կոչվածին, բայց մենք առաջարկում ենք մի քանի ավելի հետաքրքիր սելֆիներ, որոնք միջազգային ճանաչում ունեն, մասնակիցների կողմից ասված կարող ենք ասել, եւ ավելի հետաքրքիր լուսանկարների համար կարող եք օգտվել այդ կետերից։ Այո, եւ այնուամենայնիվ, եթե դուք ունեք այդ հիվանդությունը, արգելի բարեկամներ, կամ պարզապես ցանկություն ունեք նկարվելու, որովհետեւ դա ոչ միայն հիվանդություն է, կարող է դուք գնացել եք ինչ-որ տեսարժան վայր, չկա այնտեղ ինչ-որ մեկը նկարելու, եւ դու նկարում ես, դա չի նշանակում, որ դուք selfie-ի այսպես մոլի երկրպագու եք եւ չեք կարողանում հրաժարվել դրանից, եւ մի քանի խորհուրդներ մասնագիտական, ինչպես կարելի է այսպես գեղեցիկ selfie-ներ կատարել, որ ձեր նկարն էլ այսպես ավելի հաճելի լինի, այլ ոչ թե անկապ այսպես պարզապես շնորհակալություն ենք հայտնում պահի ազդեցությանը, թե ես ինչպես նկարվեցի։ Ամենագեղեցիկ եւ հիանալի սելֆիները ստացվում են, եթե դուք մի փոքր ձեր աչքերից վերև եք փոխում հեռախոսը, ապա այդպես եք նկարում դուք տեսախցիկը, այլ ոչ թե այսպես, չգիտեմ ինչ, այ մի փոքր այսպես վերև, մի քիչ վերև աչքերից եւ նկարվում եք։ Հարգելի բարեկամներ, փորձեք լուսանկարում ձեր ամենալավ կողմը ներկայացնել, արեք մի քանի փորձնական կադրեր ողջելու, որ ձեր լավագույն կողմն է ընտրված եւ դուք առավել գեղեցիկ կարող եք հայտնվել նկարի մեջ։ Այո, եւ հետեւեք հարգելի բարեկամներ, ձերքերին սելֆին չպետք է Երևան, որ դուք հենց սելֆի եք անում։ Դե բոլորը կհասկանան, որ դա սելֆի է, որովհետեւ շատ մոտ այսպես հեռավորությունից է նկարված, բայց օրինակ պետք չէ, որ էկրանի վրա այսպես ձեր մանթը երևա, թե դուք ինչպես եք սխնում այդ կոճակին, կամ ինչպես այսպես ամբողջ այսպես թևն է երևում, որ արդեն առավել պլան է գալիս եւ ավելի խոշոր է երևում եւ ինչ որ այսպես մուտացիոն երևույթների է հանգեցնում նկարի մեջ, պետք չէ որպեսզի այդպես լինի, այլ պարզապես այնպես արեք, որպեսզի ձեր ձերքը կլոր ավուն լինի, այսպես ես պահեք, որպեսզի մեն դուք երևա։ Լուսանկար երևա։ Այո, մի չարչարվեք։ Երբեք մի նկարվեք ըստ լուսանկարիչների հարգելի բարեկամներ հայելու մեջ, այսինքն եթե տեսախցիկի լույսը եւս կարող այդ նկարում հայտնվել, ամենավատ սելֆիները աշխարհում հենց դրանք են կոչվում։ Եվ անպայման հետևեք, թե ինչ է կատարվում ձեր հետևում, նոր նկարվեք հարգելի բարեկամներ, որովհետեւ հիմնականում երկրորդ պլանում այնպիսի դեպքեր են լինում, որ հետագայում հետո ամբողջ կյանքում դուք զրճում եք դրա համար, այնտեղ մոռացել եք ինչ-որ ներքնած գեստ կամ չգիտեմ ինչ եւ այդպես նկարվել եք, հետո էլ դառնում այսպես քրտիբուն, այո, առարկա կամ մի խոսքով պետք չէ ուշադիր եք։ Հետո կարող եք գուցե հենց այդ տեսանյութը, ֆոտոն, որը տեսանյութ է հայտնվի YouTube-ում, ու այդպես է գրված լինի ուղղակի. Աղջիկը չէր էլ մտածում, թե ինչ կարող է պատահել նրա հետ, երբ նա լուսանկարում է։ Այո, մենք գիտենք, որ համացանցում մինչեր է կատարվում։ Այո։ Եվ մի բան էլ գիտենք, որ առաջիկան վարձահարդարումն է առաջարկենք, հետո կշարժվենք։ Այո, լավ։ Բարեկամներ, նորից տաղավարում ենք, ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեջ, շնորհակալություն։ Այս սելֆիով չենք տարված։ Այո։ Մեր սելֆի չէ, արգելի բարեկամներ, տեսեք ինչքան հեռու է, ես չեմ բռնել այդ կամերաները, որոնք հիմա մեզ շրջապատում են, ինչ իմանամ։ Եվ շարունակում ենք, տեսնենք թե ինչպես կարելի է ավելի գեղեցիկ սելֆիներ կատարել, արգելի բարեկամներ, եւ կարևորներից մեկն էլ դա լույսի արկայությունն է։ Եթե լույսը արգելի բարեկամներ ձեր հետևից է, դա կապ չունի դուք սելֆի եք անում կամ առհասարակ այդպես վերցրել եք տեսախցիկը եւ ցանկանում եք նկարանում կատարել, պետք է որ լինի ձեր հետևից, այսինքն եթե դուք այսպես եք բռնել, լույսը պետք է լինի այստեղից, այլ ոչ թե հետևից։ Եթե հետևից լինի, ձեր ամբողջ այսպես պատկերը կփչանա, կամ եթե դուք դա հատուկ չեք անում, որպեսզի ինչ-որ հետո էֆեկտներ ավելացնեք, ապա ցանկալի է որ լույսը լինի հենց տեսախցիկի հետևից, որպեսզի ձեր դեմքը ավելի լավ երևա եւ այսպես ստվերներ չգցի ձեր դեմքին։ Օգտագործեք բոլոր այն հնարավորությունները, որոնք տալիս է հեռախոս, օգտվելով բոլոր ֆիլտրերից, հարգելի բարեկամներ, որոնք ձեզ կդարձնեն ավելի արտահայտիչ, եւ գուցե դիմագծեր մի քիչ ավելի լայն են, եւ գուցե դեմքը մի քիչ ավելի լայն, եւ եթե ուզում եք ավելի նիհար երևալ, ուրեմն օգտվեք հենց այդ բոլոր հնարավորություններից։ Այսինքն արեք
բոլոր տարբերակները օգտվելով նաև հեռախոսի հենց հեռահարավորություններից, այսպիսով բոլոր սելֆիներ ավելի գեղեցիկ կարող են լինել։ Այո, եւ մի տանջվեք հարգելի բարեկամներ, արհեստական նկարների համար, ինչքան էլ դուք փորձեք, դրանք հիմնականում լինում են։ Ստեղծեք արհեստական տեսարաններ, որ ինչ-որ մեկի հետ զրուցում եք թողած ժամանակ, այդ նկարները վերցնեն, այլ ոչ թե պարզապես նայեք ինչ-որ մի հատ անորոշ տեղ, այդ անորոշ տեղից արեք լուսանկար եւ տակը գրեք. «Վայ, պատահական նկար», բայց երևում է, որ դուք այսպես սպասել եք եւ ձեզ նկարում եք։ «Վայ, պատահական նկար»։ Դա շատ կամ ուղիղ 30 րոպե սպասել եք, որ այդ նկարը ստեղծեք այդ կերծ միջավայրը, որ դուք ինչ-որ մեկի հետ խոսում եք եւ թող նկարեն կողքից, թող ավելի շեշտ տեսախցիկը աշխատի ձեզ համար, այլ ոչ թե դուք տեսախցիկի համար։ Մի խոսքով, լուսանկարվեք անհրաժեշտ անկյան տակ 300 ուղղությամբ լավագույն անկյունը լուսանկարվելու համար։ Սա հիշեք։ Եվ հարգելի բարեկամներ, ինչպես արդեն մեկ անգամ նշեցի, եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ պետք է ուշադիր լինել, որ դուք հենց այդ նկարի կենտրոնում եք։ Պատկերացրեք սելֆի, այդ սելֆի 70%-ը դուք չլինի, այո, դուք լինեք, կամ օրինակ դուք լինեք խոհանոցում եւ կեղտոտ ամանները լինեն, կամ չգիտեմ, այնտեղ ինչ-որ թափված գեստներ լինեն, կամ պարզապես ձեր մի մազի ճուղ կլինի եւ նրա վրա ինչ-որ կենթանի եւ ազդում։ Մի խոսքով հարգելի բարեկամներ, մեկ անգամ ինձ թվում է վատ չի լինի, որպեսզի դուք ֆիքսեք, տեսնեք արդյոք դուք եք, հետո նոր սեղմեք այդ ոճակին, կամ բարձապես եթե շատ եք սիրում սեղմել ոճակին, մի քանի անգամ շատ նկարեք, հետո կունենաք ընտրություն, որը պահեք, որը այսպես հեռացնեք ձեր հեռախոսից։ Հարգելի բարեկամներ, այն ընդունելի է միայն, եթե կատակելու տրամադրություն կա, իսկ ընդհանրապես գեղեցիկ ժպիտն ամենալավն է։ Երբեք լուսանկարվողի թիկունքում այսպիսի մեթոդների մի գործածեք, դա այնքան էլ լավ չի նայվում, թաթու։ Այո, կամ պոզեր են հանում, կամ այդ ինչ, հարգելի բարեկամ, մի տեսեք այսպես կարելի է փոքրիկ երեխաներն անեն, ուրախանանք, բայց այ տեսնում եք տարիքային այսպես լուրջ տարիքային այսպես տարբերություն ունեցող լուսանկարն, որտեղ գտնվում է երկու անձ, ինչ որ մեկը փոքրը հատկապես ինչ որ այդ մեծ մարդու գլխին ինչ պոզեր այսպես անել եւ նկարվել։ Սա նշանակում է, որ իսկապես պետք է տեսնեք արդյոք դուք կենտրոնում եք եւ ոչինչ չկա ավելորդ։ Այո։ Մի արեք։ Մի արեք։ Եկեք թող այսօրվա լուսանկարները բարի լինեն, անկախ ամեն ինչից, դրանք սելֆիներ են, թե ոչ ստանդարտ, գուցե նաև սև ու սպիտակ լուսանկարներ։ Բոլորիդ առաջարկում ենք այս պահին տեսանյութ, կարծում եմ հենց լուսանկարչության մասին պետք է լինի տեսանյութը, մնացեք մեզ հետ։ Ողջույն։ Ձմեռը կարելի է ասել դժվար է պատկերացնել առանց երկարաճիտ կոշիկների։ Առավել ևս այս ձմռանը շատ նորաձև են համարվում ոտվորները։ Իսկ ինչի հետ կարելի է համադրել երկարաճիտ նորաձև կոշիկները։ Ոտվորները նորաձև և արդիական են դարձել ֆրանսիացի հայտնի կուտյուրիե Իվ Սեն Լորանի շնորհիվ։ Իսկ սկզբանե զինվորների համար ստեղծված այս երկարաճիտ կոշիկները սկսեցին լայն կիրառում ու գտնել նաև կանանց և աղջիկների շրջանում, և այժմ յուրաքանչյուր նորաձև կնոջի գեստապահանի անբաժան մասնիկն են կազմում։ Կա այնպիսի կարծիք, թե ոտվորները կարող են կրել միայն բարակիրան և նրբակազմ կանայք, սակայն դա այդպես չէ։ Յուրաքանչյուր կին և աղջիկ կարող է գտնել իր կազմվածքին համապատասխան ոտվորներ։ Կաշվե և թավշակաշվե ոտվորները կարող եք համադրել զգեստներով, մատիտ կիսաշրջած զգեստներով, կարճ մուշտակներով, սվիտերներով, երկարավիզ և շորտերով, բայց ինչի հետ էլ որ համադրեք ձեր ոտվորները, պետք է հիշեք մի շատ կարևոր կանոնի մասին։ Եթե դուք համադրել եք ոտվորները կարճ կիսաշրջած զգեստի կամ զգեստի հետ, ապա ոչ մի դեպքում ձեր վերնազգեստը կամ բլուզը պետք է բաց չլինի, այլապես գեղեցիկ կամ ոճային կերպար ստանալու փոխարեն ուղղակի գրահիկ տեսք կունենաք։ Ինչպես նաև ոտվորները կարող եք համադրել երկար պիջակների հետ։ Տափակ ոտվորների և կարճ զգեստների, ինչպես նաև ջինսե տաբատների համադրության արդյունքում քազոլ ոճն ապահոված կլինի։ Ի դեպ, ոտվորներ գնելիս պետք է հաշվի առնել մի կարևոր հանգամանք։ Այն պետք է ամբողջությամբ ընդգրկի ձեր ոտքը, այլապես այն ավելորդ կիլոգրամներ և ավելորդ թմբլիկություն կավելացնի ձեր ոտքին։ Իսկ եթե առհասարակ խոսենք կոշիկների մասին, ապա դրանք շատ բան կարող են պատմել իրենց կրողի մասին։ Այսօր բացահայտենք կանանց բնավորությունը ըստ նրանց նախընտրած կոշիկների։ Բարձրակրունկ կոշիկներ։
Բարձր եւ բարակ կրունկներով կոշիկներ նախընտրող կանայք սիրում են լինել ուշադրության կենտրոնում։ Նրանք համոզված են, որ աշխարհը մի թատրոն է, իսկ հադերասանուհին պետք է լինի միմիայն մեկը։ ԿՄՀ եւ փոքրինչ երես առած այս կանայք հաճախ են օգտագործում իրենց գեղեցկությունը եւ կանացիությունը նպատակին հասնելու համար։ Նրանք հոգեորքում համոզված են, որ տղամարդիկ ծնված են ի սկզբանե իրենց ոտքերի տակ լինելու համար։ Բարետկաներ, այսպիսի կոշիկներ նախընտրում են բարեհամբույր, նուրբ եւ փոքրինչ ձանձրալի կանայք, ովքեր չեն ցանկանում ընդունել, որ մանկությունն արդեն ավարտվել է։ Նրանք շատ ուշ են մտերմանում անծանոթների հետ, բայց որպես կանոն միշտ գլուխ են հանում նորաձևությունից եւ միշտ հակնում են ամենավերջին նորույթները։ Նրանք մեծահոգի են, բարեհամբույր եւ շատ հաճախ տղամարդկանց մոտ առաջացնում են իրենց պաշտպանելու ցանկություն։ Կոպիտ կոշիկներ, ծանր զինվորական կոշիկներ նախընտրող կանայք, որպես կանոն ինքնամփոփ են եւ եսակենտրոն։ Նրանք չեն վստահում մարդկանց եւ օգնություն խնդրում են միայն այն դեպքում, երբ այլևս իրենք ոչինչ չեն կարող անել։ Բայց եւ նաեւ նրանք շուտ են հասունանում եւ խելացի են։ Սպորտային կոշիկներ, սպորտային կոշիկներ նախընտրողները գաղափարների աղբյուր են լինում։ Նրանք ստեղծարար են, սիրում են ճանապարհորդել, չեն կարողանում նստած մնալ միևնույն տեղում, ինչպես նաև սիրում են իրենց շրջապատել ընկերներով եւ մտերիմներով, իսկ հավերջիններից բացակայության դեպքում կարող են հայտնվել խորը դեպրեսիայի մեջ, քանի որ նրանք համարում են, որ ամեն ինչ այս կյանքում պետք է լինի հարմարավետ, ինչպես իրենց կոշիկը։ Նորաձև կոշիկ նախընտրող կանայք, գորշ ամբոխից տարբերվելու ցանկությունն այս կանանց մոտ այնքան բնական կարիք է հանդիսանում, որքան ասենք հենց շնչելը։ Նրանք համոզված են, որ մարդկանց ընդունում են հագուստով եւ ինչու ոչ ճանապարհում են նույնպես հագուստով։ Կյանքը նրանց համար միայն գլամուրային ամսագրերի էջերից կազմված հավաքածու է։ Տանկետկա կամ պլատֆորմա, այսպիսի կոշիկի սիրահարները հաճախ գտնվում են ընտրության տանջանքների մեջ։ Նրանք ցանկանում են հասնել ամեն ինչ եւ միանգամից, ինչը բնականաբար նրանց մոտ չի ստացվում, բայց այնուամենայնիվ նրանք ինքնավստահ են, սիրում են ղեկավարել, հրամաններ տալ, պրակտիկ են եւ հաճախ էլ իրենք զարմանում են իրենց հաջողություններից։ Նրանք համարում են, որ սիրելի մարդու ընտրությունը շատ կարեւոր գործ է, ուստի երբեք չմտածված քայլեր չեն անում։ Իսկ ինչ կոշիկ ենք նախընտրում մենք եւ կրում, փաստորեն արժի ավելի լուրջ մտածել այս հարցի մասին։ Կհանդիպենք։Հարգելի ռադիոդիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մեր գործընկերուհին արդեն տեղավորում են Բայլուսկրանը։ Բայլուս, ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք, իսկ դու։ Ես ինչ լավ եմ, որ վերջերս հասցնում եմ, ասեմ ինչպե՞ս եք։ Ես էլ զգացի, որ հասցնում ես, ասել, դա նշանակում է, դու արագաշարժության ես արդեն դիաբետում, ի՞նչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ ես ուզում եմ Թաթուլին համոզած լինեմ, որ ոչ միայն ինքն է հետաքրքրվում իմ որպիսությամբ, այլ նաև ես։ Ա, դու կարևորում ես, որ Թաթուլը դա հասկանա։ Շնորհակալություն, իսկ ինչու ենք եկել այսօր մեր տաղավար եւ ինչ ենք հրամցնելու հերոստատիտողին։ Ինչի՞ ենք խոսում։ Այսօր խոսելու ենք Բերանի խորոչի հիգիենայի մասին։ Խոսենք։ Իհարկե գեղեցիկ շփիտ ունենալու, նաեւ սելֆից բնականաբար անցում կատարելով այստեղ պետք է գեղեցիկ եւ շատ վստահ ժպիտ ունենանք մենք, իսկ դրան նպաստում է իհարկե ադամների բարբերաբար մաքրումը եւ ճիշտ մաքրումը։ Մեզ մանկությունից ասել են, որ պետք է ադամները մաքրել, բերանի խորոչը մաքրել, բայց քչերը գիտեն, թե ինչպես է ճիշտ ձևը բերանի խորոչի մաքրման։ Նախ եւ առաջ պետք է նշել, որ ադամները պետք է լվանալ 3-ից 5 րոպե տևողությամբ։ Շատ հաճախ մենք շատ քիչ ենք ժամանակ դրամատրում ադամներին։ Պետք է մշտապես եւ բարբերաբար աշխատել այդ process-ի վրա։ Նաեւ պետք է մաքրել մի քանի գործողություններով։ Պետք է մաքրել 10 զույգ կանոններով, այսպես ասած, ավելելով ադամները, ինչպես ասում են ստոմատոլոգները։ Պետք է նաեւ կլոր շարժումներ անել, թե ներսից մաքրելով, թե ներսից մաքրելով ադամները։ Պետք է նաև բարբերաբար փոխել ադամի խոզանակը 2-ից 3 ամիսը 1 անգամ, քանի որ ադամի խոզանակի այդ մազմզուկները մաշվում են եւ արդեն բակտերիաներ են, մանրեներ են հավաքվում դրա վրա, դրա համար պետք է իհարկե փոխել ադամի խոզանակը։ Պետք է փոխել նաև ադամի մածուկը։
Քանի որ նրա մեջ շատ տարբեր նյութեր են գտնվում, որոնք կոնկրետ ինչ որ մի նպատակ ունեն, պետք է իհարկե բոլոր նպատակները կիրառել։ Բոլոր նպատակները, այո, բոլոր միջոցներով մաքրել ատամի խոռոչը։ Պետք է նաև օգտագործել ատամների համար նախատեսված թել, որը իհարկե խոզանակը չի կարողանում մաքրել միջատամնային այդ տարածքները, դրա համար պետք է նաև կիրառել դամեր ատամների մաքրման համար։ Պետք է իհարկե նաև կես տարին մեկ անգամ գնալ բժշկի, քանի որ մենք չենք կարող լիովին հեռացնել մեր ատամների կարիեսը եւ ատամնաքարերը, պետք է իհարկե դիմել բժշկին, որ պրոֆեսիոնալ մասնագիտացված մակարդակով մաքրի մեր ատամները, դրանով մենք խուսափենք իհարկե 50%-ով խուսափենք լնդերի եւ ատամների զանազան հիվանդությունների։ Շնորհակալություն։ Իսկապես շատ ու շատ հիվանդություններ հենց սկսվում են այդ հատվածից։ Իհարկե, նաև նրանք կարողանում են վատ ինչ-որ հետևանքներ թողնել ամբողջ օրգանիզմի վրա, դրա համար լավ սելֆիի համար հարգելի ուսանողներ, մենք պետք են գեղեցիկ սելֆի ատամներ, այո, իսկ դա պետք է բարբերաբար մաքրումների կամ ստոմատոլոգին այցելելու արդյունքում լինի, մի մոռացեք նաև ձեր առողջության մասին եւ մի թողացեք ձեր ատամները ամենավերջ։ Հարգելի հեռուստատողներ, իսկ այս պահին իմ սիրտը սուրճ է ուզում։ Ձերն է, երաշտություն ասենք։ Ինչ է իր սիրտը սուրճ ուզի, հարգելի բարեկամներ։ Դու ասա, որ երաշտություն է ուզում։ Ապրես։ Շատ լավ է, երբ որ հասկանում են, էլի։ Մենք շնորհակալ ենք աշխատելիա թերմ հիրասրահավացվածը Բացենյակում եւ Մարիամ Լորեցյանը։ Լորեցի երկչուհի Բացենյակում է, ողջույն։ Ողջույն։ Լորեցի Լորեցյան հպարտությունը ներշնչում։ Այո։ Ինչպես են սկսում առավոտները։ Արթնանում եմ։ Ամենակարևորը դա։ Ամենակարևորը, նայց հետո մեկ բաժակ սուրճ եմ ըմպում եւ ամենակարևորը, որ բարձր տրամադրությամբ արթնանամ, քանի որ օրս պետք է անցկացնեմ շատ լավ, այդ իսկ պատճառով անհրաժեշտ է բարձր տրամադրություն։ Այսինքն լավ ասաց։ Դու շարունակ։ Այսինքն այն միտքը, թե ինչպես սկսես օրը, ինչպես սկսես ամիսը, տարին, այդպես էլ անցնում են, գաղափարին հավատում եք, դրա համար եք ուզում, որ լավ արթնանաք։ Այո, շատ լավ։ Այո, շատ լավ է եւ ինչքանսենք արդեն ձեր այսպես շոշափելի ձերբերումներին, եկեք գնանք մի քիչ ձեպի ձեր մանկություն եւ տեսնենք, թե ոնց սկսվեց սերը դեպի երաշտությունը։ Ես երկում եմ 4 տարեկանից։ Ահա։ Եվ չեմ կարող ասել, որ այն ուղղակի հոբի է ինձ համար, քանի որ եթե ես չերկեմ, կարելի ասել այն իմ կյանքն է։ Երկում եմ 4 տարեկանից, տարբեր բեմերի վրա եմ երկել, այդպես հասել եմ։ Իսկ այ ընտանիքում կային ինչ որ մարդիկ, ովքեր երկում էին ժառանգաբար, դες փողանցել, թե դուք։ Ոչ։ Դուք միակ։ Միայն ես եմ։ Առաջին քննադատով է, առաջին անգամ երբ երկեցի, ով էր առաջին ու լսում եւ ով առաջին ծափահարեց։ Իմ ընտանիքի անդամները, որոնք ինձ միշտ խրախուսել են, այսինքն կան չէ ընտանիքներ, որտեղ թույլ չեն տալիս գալ ասել։ Ինչ քիչ բեմը։ Հաջորդը հենց այդ է լինելու, այն ինչպես եղավ ընտանիքում, լավ էին վերաբերվում, որոնք դուք։ Շատ լավ։ Իմ ընտանիքի անդամներն են ինձ ուղևորդում, կարելի ասել։ Եվ ասում են ամեն տեղ, եթե ինչ որ մրցույթ է լինում, ինձ անպայման ասում են գնա, մասնակցի, փորձիր, ողը ինչ որ հաջողություն։ Շատ լավ, դա շատ կարևոր է, որպեսզի օրինակ երիտասարդ այն, այո, ինչու՞ միայն աղջիկներն են, եւ տղաները։ Որովհետեւ հայկական մենթալիտետն ասում, աղջիկը բեմում գործ չունի, տղան դերասան չպետք լինի, որովհետեւ աղջիկ չեն տանը։ Այո, ցավոք գոմեն է սանրադառնում, բայց ինչևից դա ճիշտ է։ Ամեն ինչ լավելին։ Եվ ինչ ժանրում ենք ստեղծագործում, ինչ ժանրում ենք։ Հիմնականում էստրադային ժանրում եմ երգում, բայց եթե անհրաժեշտ է լինում, կարելի է այսպես ասել, երգում եմ տարբեր տիպի ոճերի։ Բայց ձեր հոգեհարազատը դա էստրադայինն է, այո։ Փորձած կաք ինքներդ ստեղծագործեք։ Այո, ես երգեր եմ գրում, ճիշտ ասած, այդպիսի մի երգի պրեմիերա եղավ, իմ մոտ ընկերուհու համար էի գրել եւ նա կատարեց իր համերգի ժամանակ։ Այո, շատ լավ։ Մրցույթներին ինչպես եք վերաբերվում, ասացիք, որ տնացիները անընդհատ խորհուրդ են տալիս՝ մայրը մասնակցի, փորձի, դուք ինչպես եք վերաբերվում։ Ճիշտն ասած, փոքրուց լավ եմ վերաբերել, կարծում եմ պետք է փորձել, եթե նույնիսկ ինչ-որ հաջողության չհասնես, փորձը փորձանք չի բերում, կարելի է այսպես ասել։ Այո։
Փորձանք չբերեց հատկապես Սանկտ Պետերբուրգում կայանալակայացած միջազգային մրցույթ փառատոներ, հա, փառատոներ թե մրցույթեր միայն։ Մրցույթ։ Մրցույթ։ Հաջողություններ գրանցվեցին, մի քիչ պատմեք այդ մասին, ի՞նչ փառատոններ։ Ամորանալի օրեր եմ այնտեղ անցկացրել եւ 30-ից ավելի երկրներ էին մասնակցում։ Սկզբում նախնդրական փուլ եղավ։ Հաղթեցին, կարելի ասել, 5 հոգի եւ մեզ հնարավորություն տրվեց երկել Մարինյան թատրոնում։ Դա մեզ համար իսկապես մեծ նվեր էր ինձ համար, որովհետև չէի կարող պատկերացնել, որ ինձ այդպիսի հնարավորություն կձեռվի։ Այնտեղ երգեցինք եւ հաղթեցինք 3 երկիր։ Որից մեկը Հայաստանն էր, այո։ Հայաստանից միայն դուք էիք մասնակցում։ Էլի Երևանից մասնակիցներ կային, սակայն ես հասա հաջողության։ Այո։ Շատ լավ։ Մենք եկանք Օրիվա։ Այո։ Շատ լավ, իսկ ինչպես եղավ այդ հրավերը, ովքեր են կազմակերպիչները։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ դասախոսներին, իմ համալսարանին, այստեղի, որովհետև հենց իմ դասախոսները առաջարկեցին, որպեսզի գնամ Երևան նախնդրական փուլին մասնակցեմ։ Ճիշտ ասած, սկզբում այդքան չէի հավատում, որ հաջողության կհասնեմ։ Բայց երբ գնացի Երևան, այնտեղ հաղթեցի, 1 տարի անց ուղարկեցին արդեն Սանկտ Պետերբուրգ։ Այսինքն 1 տարի նախնական փուլից անցել եմ։ Այո, 1 տարի սպասել եմ այդ օրվան։ Դրա համար։ Դրա համար։ Հաջողություն։ Միջալյաց արդեն մի տարի է լրանում։ Այո։ Նոյեմբերի 21-ին։ Այո, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ այդ ձեռբերման համար, եւ քանի որ խոսում ենք հենց այս առիթով երկուն, չենք կարող չխնդրել մի փոքրիկ կատարում կատարել, եթե հնարավոր է։ Երևի կատարեմ իմ այո, հենց մասնակցային երգ։ Այո։ Ռուսերեն է, գրել է Վլադ Ագուջավան, կոչվում է Աղոտք, Մալիտվա։ Հենց այդ երգը ինձ մեծ հաջողություն բերեց։ Пока Земля еще вертится, пока еще ярок свет. Господи, дай же ты каждому, чего у него нет. Умному дай голову, трусливому дай коня, дай счастливому денег и не забудь про меня. Գիտեք, այ շատ արդեն բարձր ինչ էի հաղթել, ամեն ինչ բարձր խոսքեր։ Առաջիկա մրցույթի մասնակցելու ցանկություն կա եւ արդյոք հեռանկարներ կան այդպես։ Այդպիսի հեռանկարներ առայժմ չկան, բայց եթե լինի անպայման կփորձեմ։ Ինչն է ոգևորում ամեն անգամ բարձրանալիս։ Չեմ կարող ասել, որ այդպես մի բան կա, որ ոգևորում է, ուղղակի չեմ կարող չբարձրանալ բեմ։ Ինչն է ստվում, որ բարձրանաք։ Ներքին զգացում։ Ուրեմն նաեւ ոգևորում է։ Այո։ Բացահայտեցինք։ Այո, իսկ այն մեկ վարկյանի հուզմունքը, որ ամեն անգամ բեմ եք մտնում, ինչպես եք հաղթահարում այդ հուզմունքը։ Ճիշտն ասած, արդեն գրեթե այդպիսի հուզմունք չի լինում այդ մեծ հաջողությունից հետո։ Դրա համար ուղղակի պատրաստվում եմ, երկ սնդրում եմ եւ բարձրանում եմ։ Ես քնտրելու առումով հասարակում, ինչպես է կողմնորոշվում։ Դե նայած ինչ միջոցառում է լինում, ինչպեսի համերգ է լինում, այդպիսով խորհուրդներ լսում եք։ Այո, իհարկե։ Բոլորը ընդունում եք։ Գրեթե բոլորը։ Նայած։ Իսկ վերաբերվում քննադատներին, այդ կլինեն հատկապես քննադատներ, ովքեր միշտ այսպես տանը նստած կամ տանը նստած չէ ուրիշ միտեղ, նրանք սիրում են քննադատել, ինչպես եք վերաբերվում քննադատությանը։ Կարևորը նստած։ Ճիշտն ասած, ես անձամբ այդպես չեմ հանդիպել այդպիսի քննադատների, եթե նույնիսկ լսեմ, ուղղակի չգիտեմ, բանի տեղ չեմ դնի գալիս։ Ասում են, եթե հետաքրքիր ես, ուրեմն քննադատում են, չէ՞, այո, այո, մի բան էլ կա։ Միգուցե քննադատում են, ուղղակի ես չեմ լսել։ Այո։ Կա ցանկություն դրսում փորձել հնարավորությունները։ Այո, դա իմ մեծ ցանկությունն է, որովհետև որտեղ։ Եվի Ռուսաստանում, չգիտեմ։ Այդպեսի կա, որովհետև իմ երկերը հիմնականում ռուսերեն են, այդպեսի ոչ երկրեն, այստեղ չգիտեմ։ Ոնց կընթանա այն փոքր։
Ցանկություն կա։ Ինչն էր պատճառը, որ երկացանկում գրեթե բոլոր ռուսերեն երկեր են։ Երևի որ փոքրուց ռուսական դպրոց եմ հաճախել, ռուսական դասարան, այդ իսկ պատճառով հենց այդպիսի երկեր եմ նախընտրում։ Ռուսական էստրադա։ Շատ լավ է, ինձ թվում է, բայց ձերբերումների հետ մեկտեղ կան նաև խնդիրներ, ոնց մասին կարելի անդրադառնալ, այ կան այսօր երիտասարդ կատարողների համար խնդիրներ, որոնք ակտուալ են եւ այդ խնդիրը լուծման կարիք ունի։ Այո, իհարկե, ինձ թվում է բոլոր տեղերում էլ խնդիր լինում է։ Ինձ համար, չգիտեմ, եւի երկերի ձայնագրելու համերգների այդպիսի խնդիրները շատ են իհարկե։ Հուսանք, որ ապագայում այդ խնդիրները բոլորը կլուծվեն ոչ միայն ձեզ համար, այլ նաև մեր լորվա բնաշխարհում ապրող բոլոր կատարողների եւ ստեղծագործողների համար։ Հուսանք միայն այդ դրա մասին էլ ընդհանրապես չենք խոսի։ Ես ասում եմ, այսպեսի մի հարց եմ ուղղել, շատ հաճախ ասում են, որ երիտասարդները пассив են բավականին եւ նրանք, ովքեր ունեն իսկապես պոտենցիալ հնարավորություն իրենց փորձելու բոլոր ասպարեզներում, այդ թվում նաեւ երաժշտության մեջ, մի տեսակ նրանց ինչ որ մի բան անդադ ետ է մղում ու տանում է դեպի դուրս։ Ինչ է, այստեղ չկա այդ բոլոր հնարավորությունները, որ կոնկրետ դուք եւս ասում եք ձեր հնարավորությունը փորձել, ինչպես արդեն հասկացանք, երկրից դուրս։ Ես ինչպես նշեցի, եւ իմ ոճի էստրադային ոճի համար, ռուսական էստրադային, դրա համար եմ ես ավելի շատ ձգտում դեպի դուրս, չգիտեմ, բայց ինձ թվում է հնարավորություն այստեղ էլ կա, եթե մարդ աշխատի իր վրա, ստում է կհասնի ամեն ինչ։ Որքան ժամանակ եք հատկացնում ինքները ձեր ձայնին, առհասարակ ձեր աշխատանքին հնարավորություն։ Գրեթե ամեն օր։ Իսկ կա վարժություններ, որ հենց առավոտյան եք անում։ Ունենք ձուխը մեն։ Չէ, այդպես չեմ փորձել, բայց ծածկում եմ։ Հա, այդ անպայման։ Իսկ մի փոքր այսպես ոգելից խմիչք օգնում է, որպեսզի ավելի ազատ երկեք։ Այո, այնտեղ եմ Սանկտ-Պետերբուրգում։ Շատ լավ։ Հրաշալի է, թե ինչու հենց աղոթքը ոգելից խմիչքով ներկեց Լորին, Լորեցյանով։ Շատ լավ։ Ստված ինչ որ բան ես ուզում հարցել։ Առհասարակ այս բանի ինչի մասն եք երազում, բացի այն, որ ուզում եք նաև փորձել նաև դրսում։ Տեսա հոլովակ, սկավառակ, այդպիսի նախագծեր կա։ Առայժմ չկա, բայց կուզենայի իհարկե, ապագայում տեսնեմ ոնց կստացվի։ Ինչ միջոցառումներում եք ձեր կատարումներով հանդես գալիս։ Հիմա հիմնականում մեր համալսարանում, այսինքն ինչ միջոցառում լինում է, նայում ենք ծրագիրը, այդպես երկեր ընտրում, կատարում։ Երկացանկում քանի երկ ունեք։ Ой, շատ են, չեմ կարող այսպես տվով ասել։ Մենահամերգ չեք ուզում։ Եսին տեսնենք ոնց կստացվի։ Շատ եմ խոսում դարձել։ Հուշում եմ, ես պլանները ապագա։ Պլանները ապագայի։ Եվ կա մի կատարում, որը ձեզ ամենահոգեհարազատն է, որը դուք կամ հուշեր ունեք դրա հետ կապված, կամ հենց այս կատարումներ հոգքը։ Այո։ Իսկ ստեղծագործող։ Այդպիսի կատարում գրեթե բոլորն էլ հարազատ են, քանի որ իմ սրտի խոսքն եմ հայտնել, կարելի ասել։ Իսկ տանը շատ է երկում այնուհետ ազատ ժամերին հատկապես։ Շատ։ Հա՞։ Իսկ հարևանները ինչպես են վերաբերվում։ Լավ։ Ինչի՞ պետք է վերաբերվեմ։ Արդեն գիտեն։ Մենակ ժագեն, մի հատ խնդրում եմ մի երկ ասել։ Երեխ են քննել։ Այո, բախտավոր հարևանն իր։ Կա ողջություն ձեր։ Ողջույն ունեմ բոլորին։ Ես ուզում եմ նաև խոսենք այն բախումներից, այն խնդիրներից, Թաթուլը իհարկե ողջակյուրեն այդ հարցում փորձեց բացահայտել նաև քեզ, կա բախումներ, որ անընդհատ կանգնում ես դրանց առջև ու գուցե նաև խանգարում են բեմ բարձրանալիս։ Երևի հիմնականում մրցույթների ժամանակ այդ բախումները հանդիպում են, մտորումների մեջ եմ ընկնում, միգուցե այսպես լինի, միգուցե այնպես լինի, բայց արդյունքում լավ է ստացվում, այսքան ժամանակ միշտ լավ է ստացվել։ Այո։ Շատ լավ։ Ուսանք, որ միշտ լավ կլինի եւ ոչ մի խնդրի առաջ չեք անի։ Ձեր խոսքը, ինչ կմաղթեք լորեցիներին, բոլորնանց, ովքեր մեզ դիտում են աշխարհի բոլոր անկյուններում, այնտեղ որտեղ դու եւս ելույթ ես ունեցել, այդտեղ էլ դիտում կեց է համացանց։ Խնդրեմ կարող ես ասել։ Մաղթում եմ նրանց ամենակարևորը հավատան իրենց ուժերին, աշխատեն իրենց վրա, դա ամենակարևորն է, չհուսահատվեն, եթե հանկարծ ինչ-որ բախումներ լինեն այդպես։ Եվ հասնեն մեծ հաջողությունների, ամենակարևորը ձգտեն։ Ինչպես ես հասկացա, դուք սպասում եք հերթական մրցույթին։ Այո։ Այո, ոսանք դա չի, երկար սպասեցնենք դա ձեզ։
Եվ միգուցե գալիք տարին հենց դիմավորեք նոր մրցույթի հաղթանակով այսպես։ Իսկ գալիք տարին հեռուչ են։ Այո։ Շնորհակալություն։ Բացի դրամատուրգության այս մաղթում օրվա ընթացքում, ինչպես հասկացանք, նաև օրը սկսում եք բարձր դրամատուրգիան, որ այնպես էլ ավարտի մրցույթի բարձրանում եք բարձր դրամատուրգիան, որ հաջողությամբ իջնեք բեմից հաղթանակով։ Միայն հաջողություններ։ Շնորհակալություն։ Այո։ Բացենյակում Մարիամ Լորեցյանն էր, Լորեցի երգչուհի։ Շատ է, չես ասում։ Այո։ Նորեցի Լորեցի։ Շնորհակալություն։ Մնացեք լավ։ Մարդիկ կան, որ անգամ նախաճաշելիս, անգամ սուրճ խմելիս, չգիտեմ, բոլոր իրավիճակներում փորձում են հավերժացնել հենց այդ պահը, այսպեսով նաև գնահատել նաև այդ վարկյանը։ Հարգելի բարեկամներ, չգիտեմ, գուցե դա մի տեսանկյունից իսկապես գնահատել վարկյանը նշանակում, մի տեսանկյունից էլ ինչպես արդեն փորձեցինք մենք ներկայացնել հոգեբուժների տեսանկյունը և վերլուծությունները, դրանք ուղղակի ինքնասիրության, ինքնասիրահարվածության արտահայտչամիջոց կարող է լինել։ Այնուամենայնիվ յուրաքանչյուրս մեզ համար գիտենք, թե դա ինչ է նշանակում։ Եվ այս պահին արդեն խոսելու ենք դարձյալ նույն թեմայի մասին, բայց ավելի հեռուն գնալով և բացահայտումներին մի քանի անդրադառնալով։ Դեմ չես, չէ՞, Թաթուլ։ Ոչ։ Ոչ, ջայն հեռախոսներով սելֆիներն արդեն ժամանակավորապես են հարգելի մեզ, պարզվում է։ Ինտերնետով դրանց փոխարինելու եկել են այլ ընտրանքային սելֆիները, օրինակ մատերի տեսքով։ Մեկ այլ գաղափարը ներկայացրել են ամերիկացիները, ինչ են այլ տոստերների վրա մարդկանց դեմքեր են ներկայացրել և հաճախորդներին բացառիկ հնարավորություն է տրվել, որպեսզի հենց օգտվեն այն տոստերից, որտեղ որ իրենց նկարներն են, դա նշանակում է ուտել ինքդ քեզ։ Այսպիսով նրանք, ովքեր ավելի շատ են ուտում, ուրեմն նրանք ավելի շատ են սելֆիներով տարված, ովքեր ավելի քիչ չեմ, նրանք ստանդարտ լուսանկարներն են ցիում։ Այ այսպես։ Շատ լավ։ Եվ հարգելի բարեկամներ, մի քանի այսպես վիճակագրական տվյալներ, որը կատարել է Բրիտանական Օֆկոմի վերջին հետազոտություններն են մենք հիմնազես ներկայացնում, եւ ինչ են ասում, ասում են, որ օրական մոտավորապես 1 միլիոն սելֆի է ներբերվում համացանցերում, այս մասին հայտնում է BBC-ին, հարգելի բարեկամներ, եւ սելֆիների 1/3-ը համացանցում ներբերվում են 18-ից 24 տարեկաններ, իսկ սովորաբար սելֆի համար ասում են միջին տարիքը դա 23.7 տարեկանն է համարվում։ Համացանցի 36%-ը խոստովանել է, որ մի քանի անգամ այսպես վերաբերվում շակում են այդ նկարները եւ տեղադրում են եւ ի տարբերություն այսպես իշքան էլ որ ինձ թվում է պարադոքսալ հնչի այս ամենը, ինչ է տղաները երկու անգամ ավել են այդ լուսանկարները այսպես հարմացնում եւ գեղեցիկ ձեւով ներկայացնում քան աղջիկները։ Մի տեսակ երևի ցոցանցումը չեն անցկացրել Հայաստանում, հարգելի բարեկամներ, եթե չեք հավատումից, ապա ստուգեք եք համացանցում տեղադրված տղաների նկարները եւ կհամոզվեք դրանցում։ Եվ հետաքրքիր փաստն այն է, որ զբոսաշրջիկների մեծ մասը, հարգելի բարեկամներ, այսպես կարելի ասել, սելֆի մայրաքաղաք համարում են դա Լոնդոնը, որովհետեւ ամենաշատ սելֆիները տեղադրում են համացանցում հենց Լոնդոնում, այնտեղ։ Տղաներն են տեղադրում Լոնդոնում, թե աղջիկները։ Ինձ թվում է այստեղ նշված չէ, բայց երևի աղջիկները։ Բայց երևի տղաները։ Այո։ Իսկ հաջորդը դա Նյու Յորքն է, Փարիզը, Ամստերդամը եւ Բարսելոնան։ 100,000 բնակիչ հաշվարկով ներբերված սելֆիների թվով առաջին տեղում է Ֆիլիպինների մայրաքաղաք Մանիլանը, որը մոտավորապես 258 սելֆի է տեղադրվում օրական, եւ նրան հաջորդում է Մանհեթենը եւ Մայամի։ Ահա, հարգելի բարեկամներ, դե Մայամին պարզ է, ինչու ենք սելֆիներ հետեւի պլանի համար, իսկ մնացածը չեմ կարող ասել։ Իսկ հա հայկական սելֆիներում միանշանակ օգտվություն ունեն բնությունը եւ գեղեցիկ տեսարժան վայրերը։ Եվ ինչպես արդեն գիտես առաջին սելֆիանով ով էր։ Հա, ոչ։ Նու պագադի մուլտը տեսել ես։ Նու պագադին երևի դեսպասիլի հետ ես։ Այո, նու պագադի մուլտը տեսել ես։ Այո, նու պագադի վրասում են մենք բոլորս պատկերացնում ենք գալին։ Այ հենց գալն էր, որ առաջին սելֆին արեց, այո, նապաստակի հետ։ Շատ լավ, եւ գնանք առաջ, տեսնենք վեց կադրում ինչ կա, կարող է այդ վեց կադրն էլ այսօր սելֆիներով հանդես գալիս ով իմանալ։ Տեսնենք։ Տեսնենք։ Ձմեռը իր հետելադրում է նաեւ, որ հետևենք ավելի շատ մեր առողջությանը, հարգելի բարեկամներ, պահպանենք ջերմությունը, որպեսզի մրցակցության առջև չկանգնենք, տատիկը եկավ, տատիկի դեղատոմսն էլ իր հետ բերելով։ Խոսում ենք մի քանի հետաքրքիր խորհուրդներից, առաջին ներկայացնում սիրով, մրցակցության հազի դեպքում խորհուրդ է տրվում հետևյալ բաղադրատոմս բարեկամներ։ Սև բողկը լվացեք, առանց կեղևը հրացնելու հանեք միջուկի կես, միայն կեսը սիրնես, տեղը լցրեք մեղր, այսինքն միջուկի հանած հատվածում լցրում եք մեղր, բողկի ներքևի մասը նախապես հարդ կտրեք, որպեսզի այն տեղադրվի խորը ափսեի մեջ։
Օրվա ընթացքում բողոքի հյութը մեղրի հետ խառնելով կլցվի ափսեի մեջ, խմեք այս հյութը 3 անգամ օրական, ուտելուց առաջ ժամանակ առ ժամանակ մեղր ավելացնելով բողոքի մեջ։ Այսպիսով մրսակցության եւ ինչպես նաեւ հազից դուք կարող եք ազատված լինել։ Եվ եթե այնուամենայնիվ չի անցնում այդ հազը, հարգելի բարեկամներ, շնորհից մեղրը մեզ օգնության է գալիս, բայց այս անգամ էլ կիտրոնի խառնուրդի հետ, մեղրի վրա կիտրոնը կտրատեք, լցրեք ապակետարայի մեջ եւ խառնուրդը խառնեք թեյի հետ։ Կամ օրվա ընթացքում պարզապես այդպես խմեք, այն օգնում է փափկեցնել հազը եւ վերացնել կոկորդի քորը։ Կիտրոնը պարունակում է հակաօքսիդանտներ եւ իհարկե մեծ պաշարով վիտամին C, որոնք էլ նպաստում են իմունայի համակարգի բարձրացմանը եւ հետեւաբար նաեւ ապակինմանը, այնպես որ մեղր եւ կիտրոնը այսպես որն էլ կոգնի ձեզ էլ ավելի առակ ապակինվել հազից, որն էլ ինձ թվում է աշնանային տարիներին ամենաշատ աշնանային սիզոնին ամենաշատ հանդիպող հիվանդություններից են լինում։ Պահպանեք այո, պահպանեք կյանքում ամենաթանկ առողջությունը, հարգելի բարեկամներ, այս պահին էլ մեկ բաժակ թեյ չեր խանգարի, որպեսզի խմեք, տաքանաք, այնուհետև նոր անցնեք մնացած բոլոր գործերին։ Մնացեք մեզ հետ, հետաքրքիր միանշանակ առջևում է։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին մենք սիրով ներկայացնելու ենք Ալբերտ Էյնշտայնի հաջողության մի քանի գաղտնիքներից եւ դրանով եզրափակենք արդեն բացսենյակը, բոլորին մաղթելու միանշանակ հաջողակոլ։ Իսկ առաջին գաղտնիքի մասին սիրով խոսեմ։ Նա ով երբեք չի սխալվել, երբեք չի փորձել ինչ-որ նոր բան անել։ Սխալվելու վախը շատերին է կանգնեցնում կարևոր որոշում ընդունելու պահին, երբեմն այդ որոշումը կարող է փոխել մարդու ամբողջ կյանքը։ Եվ դրանից պետք չէ վախենալ, հաճախ մարդիկ, որոնք սկզբում անհաջողության են մատնում, ավելի հեշտ են հասկանում, ինչպես է տագայում հասան հաջողություններին։ Եվ աշխարհ ոչ մի հաջողակ մարդ չի ստացվել այնպես, որ նա անհաջողություն չի ունեցել, ավելի նրանց անհաջողություններն ավելի մեծ են եղել։ Եվ ինչ է ասել կրթության մասին, հարգելի բարեկամներ, կրթությունն այն է, ինչ մնում է այն բանից հետո, երբ մոռանում են այն ամենը, ինչը սովորել ենք դպրոցում, որովհետև կարող են լինել այնուհետև դեպքեր կան, օրինակ երբ որ դուք սովորում եք դպրոցում, պարտադրված դասեր եք անում եւ դրանք կարող են պարզապես ձեր մտքից այսպես հիշողությունից դուրս մնալ, բայց այն ամենը, ինչը որ դուք արել եք ձեր անձնական այսպես ամբիցիաների դրդված, որպեսզի ցանկացել եք իմանալ դրա մասին, դրանք միշտ կմնան ձեզ հետ։ Որպեսզի դառնաք գառների հոտի կատարյալ անդամ, պետք է նախ եւ առաջ գառ լինել։ Եթե դուք ցանկանում եք դառնալ հաջողագործ, ուրեմն դա պետք է հենց այս պահից սկսեք, հենց այս վայրկյանից, երբեք վաղվան կամ հաջորդ վայրկյանին չսպասելով։ Ցանկանալ սկսել, բայց չվախենալ հետևանքներից, դա ձեզ ոչինչի չի բերի։ Սա ճշմարիտ է կյանքի բոլոր ոլորտներում հաղթանակներ գրանցելու համար։ Ստեղծագործականության գաղտնիքը կայանում է սեփական ոգեշնչման աղբյուրները հագցնելու ունակության մեջ ամեն մեկը, արգելի բարեկամներ, հատկապես ստեղծագործողները ունենում են ինչ-որ մեկին, հայնդրաճանաչ մարդը կամ բնություն կամ չգիտեմ, ինչ-որ առեղծվածներ, որոնց միջոցով էլ նրանք ոգեշնչվում են կամ նրանց մոտ ավելի բուրն է ստացվում այս ստեղծագործականությունը, իսկ չարաճկերին հարգելի բարեկամներ կամ կրկնվողները շատ են մեր աշխարհում, պետք է հագցնել նրանց եւ չբացահայտել ձեր ոգեշնչման աղբյուրները, որպեսզի դուք մնաք տարբերվող բոլորից։ Եվ ամենակարևորներից մեկը, պետք է սովորել խաղի կանոնները, իսկ հետո խաղալ այդ խաղը բոլորից լավ կանոններով։ Սա էլ խոսում է այն մասին, որ յուրաքանչյուր մարդ պետք է ունենա ձգտում նախ այդ կանոնները կերտելու, հետո նաև հաղթելու համար։ Եվ ապրելու համար, հարգելի բարեկամներ, ապրելու երկու ճանապարհ կա։ Դուք կարող եք ապրել այնպես, կարծես հրաշքները չեն լինում, կամ կարող եք ապրել այնպես, որ կարծես ամեն ինչ աշխարհում հրաշք է։ Դա թողնում ենք, հարգելի բարեկամներ, պարզապես ձեր հայեցողությանը, թե դուք ինչպես դրան այսպես կնայեք, հա, օրինակ մարդիկ կարող են նայել այս բաժակին եւ ասեն, հա, դե լավ, դե բաժակ է, իսկ մարդ կարող է նայել, ասել, ի՞նչ հրաշք բաժակ է, ինչպես են ստեղծել այս բաժակը։ Դուք եք ստեղծողը ձեր կյանքի այսպես ակնթարթները, թե ինչպես կարող եք դրան վերաբերվել, կարող եք հաճույք ստանալ այդ ամեն ինչ վերացելով խաղը կամ պարզապես դժբախտացնել կամ ասել, հա, դե ինչ էր որ։ Հաջողության ամենավերջին կետի մասին էլ խոսամ, շատ կարևոր է չդադարել հարցեր տալ։ Հետաքրքրությունը պատահական չէ տրված մարդուն եւ պատահական չէ հետաքրքրությունը այն մարդուն, որ պատահականորեն է դրան բախվել։ Խելացի մարդիկ միշտ հարցեր են տալիս, որպեսզի գտնեն լուծումներ, հարցեր տվեք ձեզ եւ գնահատեք հենց պատահականությունը։ Գնահատեք այս վարքյանը, գնահատեք ցանկացած պատահականություն, որ ստացվում է ձեր կյանքում, որովհետեւ իզուր այնպես ոչինչ երբեք չի լինում եւ գուցե հենց դա է որոշել պատահականությունը։
Համաձայն ես, թե համաձայն չես? Այո, համաձայն եմ եւ ասում եմ, որ դուք եք ձեր տերը, հարգելի բարեկամներ, դուք եք կառավարում ձեր կյանքը, ինչքան էլ որ ասեն ամեն ինչ վերևից գրված է, բայց եթե նույնիսկ այդպես է, ապա ինչ որ փոքրիկ այսպես ընտրություններ մենք ունենք, որովհետեւ մենք բանական առածներ ենք եւ ինչով ենք տարբերվում մնացածից, հա, կենտանական աշխարհից, որ մենք ընտրության հնարավորություն ենք, այնպես որ ընտրեք ձեր կյանքը ամենալավագույն ուղիով, որպեսզի հաճույք ստանաք։ Մի մոռացեք, որ մեկ անգամ ենք աշխատելիս։ Մեկ անգամ ենք աշխարհ գալիս, ասացի, ուզացի ողջունեմ բոլոր նրանց, ովքեր մեկ անգամ են եկել։ Չէ, ովքեր այսօր հոբելյար են, ողջունելով բոլորին մաղթում ենք առողջություն, ովքեր հոբելյար են, նաև վաղը, մյուս օրը, բոլորին, քանի որ վաղը եւ մյուս օրը ոչ աշխատանքային ու մենք չենք կարող, չէ՞, շնորհավորել։ Բոլորին մաղթում ենք առողջություն, եղեք երջանիկ, եղեք լավատես եւ գնահատեք կյանքի յուրաքանչյուր վայրկյանը, թող միշտ հաջողությունը ժպտացես։ Հա՞։ Հաջողություն։ Կանդիպենք եթերում, լավ մնացեք, շփտացեք լայն։